Իմ կարծիքը այն է, որ դա կազմակերպված էր։ Իմ կարծիքը այն է, որ դա կազմակերպված էր։ Իմ կարծիքը այն է, որ դա կազմակերպված էր։ Ես գիտեմ դա ում կողմից է կազմակերպված։ Ես վստահ եմ, որ նման դեպքեր, ընտրությունները մենք ինչքան մոտենանք, այնքան շատ է լինելու, գիտեմ որտեղից է ուղղորդված, այսինքն գալ որդեկորույստ անհայտ կորածների, ծնողների, բարեկամների մեջ խառնվել եւ քաղաքական նպատակ հետապնդել, գալ հեռախոսը միացնել եւ հեռախոսի ու նույն տեղից հեռուղիղ եթերով Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահին սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել, բանա, ոնց է, ես այդ ոնց ասում, ես քաղաքացի չեմ, թե ես, ասենք, Հայաստանի Հանրապետության պաշտոնյա չեմ։ Ես կարծում եմ, որ երկու կամ երեք սուբյեկտ կա, որ կարա դրա պատասխանը տա։ Դա առաջին իրավապահ մարմիններն են։ Եթե իրավապահ մարմինները գտնեն, որ իմ գործողության մեջ ինչ-որ բան կա, ես վստահ եմ իրանք կգործեն։ Եթե գտնեն այն կողմի մարդկանց գործողությունների մեջ ինչ-որ բան կա, կարձագանքեն։ Երկրորդ սուբյեկտը դա Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Իրանք, ես երեկ շատ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր որ աջակցության խոսքեր էին գրել ինձ, իմ նկատմամբ այդ հարձակումից հետո, ես կարծում եմ, որ նույնիսկ ընդդիմադիր, ամենածայրահեղ ընդդիմադիր կայքերի մեկնաբանությունների մեջ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր գնահատականը տվել է։ Եվ երրորդ սուբյեկտը դա արդեն իմ կուսակցությունն է, եթե իմ կուսակցությունը կգտնի, որ ինչա չի քննարկվում, եթե ինչպես Նարեկը հարգելի ասեց, որ ինչ որ խախտում է, խախտում չի, եթե իմ կուսակցությունը հարգելիս, լսեք, ես գիտեի չէ, որ դուք ստեղ եք։ Ես նայում եմ եթերում, Ավինյանից էիք հարցնում, Սասուն Միքայելյանից էիք հարցնում, ես գիտեի չէ, որ մոտենալու եք։ Ես կարա չէ վաղը գա, իրիկուն ուշ գայի կամ խուսափել, ես որևիցե խուսափելու բան չունեմ։